Հոկտեմբերի 4-ին Լոռու մարզի Հարթագյուղ համայնքի 7 բնակիչներ Սիբիրյան խոց ախտորոշմամբ տեղափոխվել են Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց։ Լաբորատոր հետազոտության համար կատարվել է համապատասխան նմուշառումներ։ Հոկտեմբերի 5-ին ևս 4 հիվանդ նույն ախտորոշմամբ հոսպիտալացվել է։ Նմուշառում կատարվեց բոլորից, երկու հոգին տեղափոխեցին Երևան, որպեսզի այնտեղ լաբորատորիայում ավելի կոնկրետ նմուշառումներ իրականացվի անալիզների հանձնելու հետ կապված, մնացածին տեղափոխեցինք Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց, հետագայում երկու հիվանդը նույնպես Երևանից բերեցինք Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց, 7 հոգու մոտ արդեն դեպքը հաստատվել է, որ Սիբիրյան խոցով են հիվանդացած մարդիկ, մնացածը դեռևս լաբորատոր պատասխանները չունենք։ Պատճառը երևի թե իրենց գյուղում կենդանիների հիվանդ կենդանիներ են եղել ու հիվանդ կենդանիների միսը օգտագործել են, միսը երևի շատ լավ են եփել, ուղղակի կոնտակտային միսը մշակելուց։ Այ հենց այդ մարդիկ են հիվանդացել, ամբողջ ընտանիքով օգտագործել են, բայց ասենք այդ տանկինը կամ տղամարդը, որը որ զբաղվել է մսի մշակմամբ։ Գոյություն ունի Սիբիրյան խոցի մի քանի տեսակ, հիվանդների մոտ հայտնաբերվել է մաշկային ձևը, համեմատաբար ավելի թեթև տեսակը։ Ջերմությունն ընդհանուր ինտոքսիկացիա երևույթներ չունեն, զուտ տղային ձևն է։ Մաշկի վրա, որտեղ որ ասենք ինֆեկցիան հենց ներդրվել է օրգանիզմ, ասենք ամբողջականության խախտում կա եւ ինֆեկցիան հանդիպումը, ասենք հարուցիչ ընկնում է այդ հատվածը, մի քանի էտապներ անցնում, սկզբից ոնց որ ասենք մի չաթը կծի, այտենց փոքր կծածի տեղ, հետո բիծա, հետո դառնում է, դանսում է մի քանի էտապ, մի քիչ այտուցվում է, կարմիր, հետո ոնց որ պատկերացեք, որ այրվում է, ոնց է այտենց ոնց ասեմ, փուչի կա տալիս, տակը ոնց որ լուծույթ է ալնում, հետո դա պայթում է, ու տակը, քանի որ հարուցիչ ընդեղ նեկրոզված վիճակ է ստեղծում, սև է լինում, այդ սևի կողքը, այդեղ վերքային մակեր է առաջանում, կողքերից փոքրիկ նորից այտենց բշտեր են աճում, ու որ վերքը արդեն հասունացած, մենք տեսնում ենք, ոնց որ փոս ընկած, կողքերը էլի փոքրիկ նորից բաններ, մինչև իրանց զարգացման վերջին, նորից այտենց խոցեր, արյունահոսող խոցեր, իսկ ընդհանուր այդ խոցի շրջակայքը ոնց որ բաներնի, բորբոքային վիճակում, մաշկից ավելի բարձր։ Սիբիրյան խոցի մաշկային ձևը բուժվում է 15-ից 20 օրվա ընթացքում առանց հետևանքների։ Այս հիվանդությունը մարդուց մարդ չի փոխանցվում, իսկ հիվանդության առաջացման պատճառ են հանդիսանում խոշոր եղջերավոր անասունները։ Սիբիրյան խոցի հարուցիչը ուրեմն բակտերիա է, որը ընկնելով հողի մեջ, բայց նպաստ պայմաններում վերածվում սպորի և բավականին երկար պահպանվում է։ Ասենք կենդանիները իրանց այդ կոնտակտի ճանապարհով, խոտի սնուցման ճանապարհով իրենք մեկը մյուսից վարակվում են։ Եվ ընդհանրապես ովքեր են հիվանդանում, այն մարդիկ, որոնք զբաղվում են այդ հիվանդ կենդանիների խնամքով։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցում շարունակում են բուժում ստանալ Սիբիրյան խոց ախտորոշմամբ 4 հիվանդներ։ Իրականացվում են նաև բակային համայցեր, այն ընթացքի մեջ կլինի ևս 14 օր։ Սիբիրյան խոց հիվանդության այս տեսակը վերջին անգամ Լոռու մարզում գրանցվել է ավելի քան 20 տարի առաջ։ Տաթևիկ Ղազարյան, Արայիկ Նազարյան, Միք հեռուստաընկերություն։